Խոսքը, որ ես պիտի ձեզ հետ հիսվեմ, այսպես եմ վերնագրել, Աստծուն ընդունելի դարձնողն ու բարձրացնողը։ Կուզեմ սրա մասին ուշադրություն դարձնենք։ Մարդը, եթե ինչ-որ չափով հավատում է, որ Աստված կա, եւ նաեւ որոշ ճանաչողություն էլ ունի, հասկանում է Աստված ասելու մեջ, ինչ, ասենց ասած, հզոր գերիշխան մեծ անձի հետ գործ ունի կամ անձերի միաբանության, եւ գիտակցումը նաեւ ինքը շատ բաներում, այո, ոչ միայն պարտական, այլ կախված է Աստծուց, բնական է, որ մարդը այդ ճանաչողությունը, հավատքը նրան մղի նրան, որպեսզի ինքը մտածի քայլեր կատարել, որ արժանանա ընդունելության այդ Աստծո կողմից, բարեհաճությանը, կարելի ասել, եւ որպեսզի դա լինի, նա տարբեր քայլեր նա կարող է իրականացնի, նվերներ անի, օրինակ շատ են, չէ, մարդկանց մեզ տեսել ենք այդ մատաղները, չէ, որ մատաղ են անում, հասկանում ես, իրանք հավատում են, որ Աստված կա, ուզում են Աստծո բարեհաճությանը արժանանան, ընդունելությանը, Աստծու առաջին շնոր գտնեն, այսպես կարելի ասել, ուզում են նվերով է տալնի, մատաղ անելով, իհարկե շատ հաճախ դրա հետ կապված մարդիկ, հավատացյալները ես են ասում, դե ասում են Քրիստոսը մեղքի զոհու պատարակ է եղել, էլ ինչ իմաստ ունի մատաղ, բայց այս վերջես լսել եմ քահանաները, որ հակառակվում են կամ այդ մարդիկ հակառակվում են, ասում են դե հո մեղքի զոհ չեն անում, ուղղակի ոնց որ նվեր Աստծուն, սենց կարելի ասել, մեղքի զոհ չեն անում, բայց այս է իրականությունը, որ ժողովուրդ ջան, թեկուզ անգամ այդ զոհը մեղքի համար չարված, բայց Աստծուն է ոնց որ մի հատ նվեր պատարակ է լինում, բայց միևնույն է, բան կա, որ առանց դրա Աստծո մոտ ոչ մի նվեր չի ընդունվում։ Սուրբ գիրքը հստակ ներկայացնում է, որ հակառակ ինչ որտեղ, երբ որ մարդը շրջանցում է Աստծո դրած անձին, Աստծո դրած միջնորդին, իրեն մեկին, որը արժանի է դարձնում, մոտեցնում է մարդուն և ընդունելի է դարձնում Աստծո առաջին, այդ դեպքում ոչ միայն մարդն է ընդունելի դառնում, այլ նաև մարդու ամեն գործերը, նվերները ընդունելի են դառնում, եթե այդ ճանապարով չի, Աստծո դրած մարդով, Աստծո դրած միջնորդով ճանապարով չի, հակառակ սա բարկություն է բերում Աստծո կողմից մարդու աննազանդության և հպարտության պատճառով, այսինքն մարդը մտածում է, որ իր ճանապարհներն են, ոնց որ ասած, այն ճիշտ ճանապարհը, որով կարող է պիտանի լինել Աստծուն և ընդունելի դառնալ, Աստծո սիրտը շահել, բայց Աստված ասել է, իր սիրտը ոնց կշահես, իր ոնց որ ասած կողմից մի կարևոր քայլ է կատարվել, որ մարդիկ իրոք ընդունվեն իր մոտ, որտեղ իրականության մեջ ցանկացած մարդ, անգամ Սուրբ գիրքը ասում է, անբարիշտ մարդու աղոթքն էլ ինչ է, որ էդ էլ է մի հատ գործ, որ մարդը անում է Աստծո առաջին, պիղծ է Աստծո առաջին, ասում է, և տարբեր նվերները, գործերը ընդունելի չեն, եթե Աստծո դրած ճանապարհով չեն, և դրանք երբեք Աստծո առաջին, ասենց ասած, վերաբերմունք, հաճելի, ընդունելի վերաբերմունք չի ստեղծում, որ Աստված նայի դրանց և ոնց որ ասած այդ մարդուն ընդունի կամ նրա պատարակը, զոհը կամ նրա նվերը ընդունի, և որն է այդ ճանապարհը, որ Աստծո առաջին մեզ ընդունելի է դարձնում, և ոչ միայն մեզ, այլ նաև մեր ձեռքից եղած նվերներն էլ արդեն Աստված ընդունում, դա առաջի Պետրոս 2-րդ գլուխ 4-5 խոսքում օրինակ ներկայացված, առաքյալն է ներկայացնում, իհարկե շատ տեղեր, բայց ես կուզեմ այս հատվածից կարդամ, ասում է, որին խոսում է վերևում Քրիստոսի մասին, և ասում է, Տերը քաղցր է, նրան ճաշակել եք ու տեսել եք, որ Տերը քաղցր է, որին մոտեցել եք այն կենդանի վեմին, որ թեև մարդկանցից անարգված, բայց Աստծո մոտ ընտրված և պատվական է, դուք էլ կենդանի քարի պես շինվեցեք հոգևոր տաճար, սուրբ քահանայություն, որ հոգևոր պատարակներ մատուցեք Աստծուն ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռքով, հենց սա է, կարելի ասել,
որ շատ կարևորված է, Քրիստոսը աշխարի մեջ ինչ վերաբերմունքի արժանացել, ինչ գնահատականի եւ Աստծո մոտ ինչպիսի վերաբերմունքի եւ գնահատականի, ասում են նա մարդկանցից անարգված է, եւ շատերը հենց նաեւ այս պատճառով, որ կարելի ասել, համաձայն են շատ բաներ անեն, որ ընդունվեն Աստծո մոտ, բայց ոչ Քրիստոսի ճանապարհով կամ Քրիստոսի պատճառով, Քրիստոսի միջնորդությամբ, Քրիստոսին ընդունելով ընդունվեն, որտեղ Քրիստոսը մարդկանց մեջ անարգված է, աշխարի մեջ անարգված է, հենց սա պիտի բարկացնի Աստծուն, այո, ոնց որ Աստված իր որդու արժեքին պիտի ուշադրություն չդարձնի, որ իր որդեկուս աշխարհը արժեզրկել այդ որդուն, անարգել այդ որդուն, պիտի դրա նվերներին նայի, հա, որ քաղցր աչքով նայի կամ հաճելի դառնա կամ ընդունելի այդ մարդը դառնա, իհարկե սա բարկացնում է Աստծուն, մարդը գիտի շատ հաճախ, հասկանում է Աստծո դրած ճանապարհը, բայց չի ուզում, եղել է իրավիճակ, որ մարդու հետ խոսացել ենք փրկության, իր փրկության հետ կապված, իրանք են կանչել, հիվանդության մեջ է, ծանր հիվանդության մեջ է մարդը, մահվան հիվանդություն ու մահացավ էլ, եւ խնդրել է, որ իր հետ խոսենք, եւ երբ որ խոսում ենք իրան, ճանապարհն ենք ցույց տալիս Աստծո մոտ ընդունվելու, ապրած կլնես, ապրելով կլնի դա, ապրած ժամանակ կլնի, թե երբ որ կմեռնես, ասենք դրանից հետո, նույնն է, ճանապարհը այդ մեկն է, Քրիստոսն է, երբ որ խոսում ես, որ ապաշխարությամբ Քրիստոսին ընդունի, մարդը ասում է, ամեն ինչ կանեմ, մենակ ես, ոնց որ ասած, Աստված ինձ նայի, հաճենա, նաև ես հիվանդությունից ազատվի, կովեր ունեմ, անասուններ ունեմ, ես ունեմ, են ունեմ, ես կտամ, են կտամ, են կտամ, այսինքն այն, որ տիրոջը ընդունելով, առանց այդ տալու, կարա հաջողություն ունենա Աստծո մոտ, դա չի ուզում, մերժում է, բայց հասկանում ես խեա մերժում, որտեղ շրջապատը իր բարեկամության մեջ, աշխարի մեջ այդ Քրիստոսանունը անարգված է, ինքը չի ուզում այդ Քրիստոսանունը իր վրա վերցնի, բայց ուզում է, որպեսզի ուրիշ մեկ ճանապարով, այդ, ասում էր, կով կտամ, ես կանեմ, են կանեմ, կոնկրետ բաներ էր ասում, էլի, ասենց, ուզում է այդ ճանապարով Աստված իրեն ընդունի, Աստված իրեն նայի, ողորմություն անի, բժշկի եւ այլ եւ այլ, ես տեղ ասում այո, Քրիստոսը այդպիսին է, աշխարի մեջ անարգված է, բայց ես ոնց որ Աստծո բանը, հստակ դիրքը դրված, հստակ հիմքը ստեղծված, կընդունես Քրիստոսին, կընդունվես իմ մոտ, ընդունելի մարդ կլնես, չես ընդունի Քրիստոսին, բարկություն սա գալու քո վրա, ես քո վրա բարկացած եմ, ոչ թե իմ հաճելի մի անձ ես, այլ բարկության անոթ, եւ այստեղ ասում եմ, տեսեք աշխարի մեջ որն է, նա մարդկանցից անարգված է, բայց ինչ ասում, Աստծո մոտ ընտրված եւ պատվական է, Քրիստոսը Աստծո մոտ ընտրված եւ պատվական է, եւ ներկայացնում է, որ նա հատուկ ընտրությամբ եւ հատուկ պատվականություն ունի, առանձնահատուկ ընտրված եւ առանձնահատուկ պատվականություն, հասկանում եք, մարդկանց Աստծո պատմությանը, որ մարդիկ Աստծո հետ վարվել են կամ Աստված մարդկանց հետ վարվել են, պետ պատմությանը, որ ասենք բան ճանոթանում ենք, տենում ենք, մարդիկ եղել են, որ Աստծո Աստված ոնց որ վկայություն է տվել, որ դրանք Աստծուն հաճելի մարդիկ են, Հիսուսի համար էլ է վկայություն տրվել, չէ, քանի անգամներ երկնքից վկայություն եղավ, դա է իմ սիրելի որդին, որի վրա կա իմ ամբողջ բարեհաճությունը, բայց այնպես չի, որ Աստված, ասենց ասած, որևէ մեկի պատճառով մարդկությանը նրա պատճառով, նրա ունի պատճառով շնոր անի, այդ մարդը հաճելի է, բայց նրա, ասենց ասած, նա չի պատճառը մեկ ուրիշի հաճելի դառնալու համար, իհարկե որ խորանանք այդ մարդու հաճելին էլ նույնիսկ Քրիստոսի պատճառով, որ Աստծո մոտ շնորա գտել, հաճելի է, ընդունելի է, այդ վկայությունը առնում է, բայց Քրիստոսը հենց հատուկ առանձնահատուկ են անձնավ, ինչպես ասեցինք, որ պատվական է, ինչպես ներկայացվեց, ընտրված է եւ պատվական է, եւ ինչ է ներկայացնում շարունակության մեջ, որ նա այն աշճան մեծ է, նրա անունը պատիվ ունի հոր մոտ, հատուկ է, առանձնահատուկ է, ընտրված, որ ամենով, որ սենց ասած, նրա հետ իր կյանքը, իր անունը կկապի,
նա էլ է դառնում Աստծո մոտ ընտրված պատվական ու հատուկ։ Այսինքն նրա խաթր, նրա պատճառով, նրա անունի պատճառով մյուսները դառնում են ընդունելի Աստծո մոտ, հատուկ, հանուն Քրիստոսի, և խոսում է ոչ միայն մարդն է դառնում ընդունելի Աստծո մոտ, հաճելի Աստծո համար, այլ նաև դուք էլ կենդանի քարի պես շինվեցեք հոգևոր տաճար, Սուրբ քահանայություն, որ հոգևոր պատարակներ մատուցանեք Աստծուն ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռով, այսինքն խոսում եմ պատարակներ, նվերներ անելու Աստծուն։ Այդ ժամանակ միայն, երբ որ մարդը ընդունել է Քրիստոսին, Աստծո Քրիստոսին, Աստծո համար այդ հատուկ անձին, ոնց որ ընտրված և պատվականին, այդ ժամանակ մարդու բոլոր գործերն էլ դառնում են, ոնց որ ասած, այն ճշմարիտ գործեր, որոնք գործեր նվերները, որոնք ընդունելի են դառնում, և ասում է, այդ պատարակները Աստծուն ընդունելի են, ում ձեռով, Հիսուս Քրիստոսի ձեռով։ Մինչև այդ Հիսուս Քրիստոսի ձեռքով չէր, Հիսուս Քրիստոսի պատճառով չէր, անունով չէր, նրա, ոնց որ ասած, շնորհքիցը չէր, ինչ էլ անի մարդը իր անձով է ներկայանում Աստծո առաջին, ինքը ով է, ինչպիսին է, ինչպես որ կա, բայց Քրիստոսին ընդունած մարդը ինքը իր անունով էլ չի հանդես գալիս, ինչպես Սուրգիկն ասում, հները անցան ինչ, ամեն բան նորն է, դու քրիստոնյա ես, Քրիստոսինն ես, նրա անունով ես, նրա սեփականությունն ես, նրան ես ընդունել, ընդունվել ես հոր մոտ, նրան ես ընդունել նշանակում է այն արգելող, խանգարող, բարկացնող, Աստծո առաջին բարկություն բերող բոլոր բաները ազատ, բոլոր բաներից բժշկվել, ազատվել ես և իրավունք ես ստանում Աստծո կողմից, որպեսզի, այո, նաև ընծաներ մատուցես և Աստված ընդունի, այսինքն այն գործերը, այն նվերները, որ բերես Քրիստոսի անունով, մատուցես, ինչպես տեղ ասեմ, հոգևոր պատարակներ մատուցես Քրիստոսի, Աստծո մոտ ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռով, Քրիստոսի միջոցով, ոչ թե քո։ Եվ նմանատիպ օրինակը Ռոմեացիների 15-րդ գլխում, ավելի ճիշտ համար, որ Պողոսը խոսում է իր առաքելության մասին, որ ինքը հեթանոսների մեջ դրված առաքյալ էր, վարդապետ էր, ավետարանը Քրիստոսի տարածելու գործի մեջ հաստատված, և Ռոմեացի 15-16-ում այսպես ասում, որ ես Հիսուս Քրիստոսի սպասավորն եմ հեթանոսների մեջ, Աստծո ավետարանը մատակարարող, որ հեթանոսների պատարակը ընդունելի լինի Սուրբ Հոգով սրբված։ Այսինքն նորից խոսում է հետևյալի մասին, իմ աշխատանքը սա է, իմ ծառայությունը, որ ավետարանը խոսեմ, այդ ավետարանով հնարավոր դառնա, որ հեթանոսների պատարակը ընդունելի լինի Աստծո մոտ։ Այսինքն մինչև այդ հեթանոսները թեկուզ տարբեր ճանապարներով իբր թե Աստված էին պաշտում, զոհեր էին մատուցում, նվերներ էին անում, ծառայություններ էին կատարում, գործեր էին կատարում հանուն Աստծո, դրանք անընդունելի էին։ Ես եկել եմ, ինձ դրված եմ սրա մեջ, ավետարան խոսեմ, այդ ավետարանով մարդիկ դառնան այնպիսին, որ նրանց պատարակները ընդունելի լինի Աստծո մոտ արդեն։ Այսինքն նրանց գործերը իրոք ընդունելի դառնա։ Եվ դա ցույց է տալիս, որ այո, միայն Քրիստոսով է դա, Քրիստոսը հատուկ առանձնացված անձ է, որ մեզ էլ, մեր գործերն էլ, մեր պատարակներն ու նվերներն էլ Աստծո առաջին ընդունելի է դարձնում։ Ես դրա, ասենց ասած, մեջ մտնում է նաև սա, ինչու է այդպես լինում, Քրիստոսի պատճառով, որ Քրիստոսի ընդունենք, նաև է սա, որովհետև Քրիստոսի կատարած գործը մեզ սրբում է, առանձնացնում է Աստծո համար, որովհետև կարելի այսպես ասել, որ ինչպես Տերը մի տեղ ասես, հենց ով բանով հիշեցնեմ, երբ որ խոսում էր երկրպակության, ընդունելի երկրպակության մասին Հովանու 4-ում, ասեց ճշմարիտ Աստծուն հաճելի, Աստված ինչ է կամենում, ինչ երկրպակությունը ընդունում, հոգով և ճշմարտությամբ, չէ՞, այո, և հոգով և ճշմարտությամբ, և սա այն ժամանակ կարա լինի, երբ որ մարդը ընդունել է Քրիստոսին, այդ
երկրպագությունը այդ ժամանակ կլինի։ Եվ ինչ է կատարվում, նայում ենք Քրիստոսը եւ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մեզ համար զոհ պատարակ արեց իր անձը Աստծուն, ուզեմ կարդամ Եփեսացիս 5-րդ գլխի 2-րդ խոսքը, որ ասում է. Եվ սիրով գնացեք, ինչպես որ Քրիստոսն էլ մեզ սիրեց եւ իր անձը մեզ համար մատնեց պատարակ եւ զոհ Աստծուն անուշոտ լինելու համար։ Տերը հենց ինքը զոհ եղավ մեզ համար։ Մեր համար զոհ Աստծուն, Աստծուն նվիրաբերված, եւ դա ներկայացնում է անուշոտ պատարակ։ Եվ բայց նաեւ որոշացնեք դարձնում, դա նաեւ Աստծո զոհն էր, որտեւ ասում է Քրիստոսի համար, ասում է, ահա Աստծո գառը, որ վերցնում է աշխարհի մեղքը, Աստծո գառը, այսինքն այն զոհը, այն պատարակը, որ Քրիստոսն էր, որ արվեց, Աստված արեց, մեր համար արեց Քրիստոս իր անձը ներկայացնելով Աստծո առաջին, որտեւ զոհերը Աստծուն են, Աստծուն են բերում, բայց նաև Աստված ինքն էլ, ոնց որ ասած, Քրիստոսին զոհ արեց, որտեւ գրված Աստված, օրինակ, այնպես սիրեց աշխարհը, չէ, որ իր միածին որդուն տվեց, Աստված տվեց, Աստված զոհաբերեց, Աստված նվիրաբերեց, մեզ համար արեց, մեզ որդի տվեց, մեզ համար զոհ կատարեց, եւ բնականաբար այստեղ հստակ է այս բանը, Աստված արել է այդ զոհը, որպեսզի մենք դրանով ընդունվենք իր մոտ, եւ մնացած ոչ մի բան, եթե այդ ճանապարհով չի, ինչքան էլ մեծ գումարներ դրվեն, ինչքան էլ մեծ աշխատանքներ կատարվեն, անընդունելի են Աստծո մոտ, որտեւ անարգվում է Աստծո զոհը։ Թող հա մարդիկ օրինակի համար այս անեն, այն անեն, այն անեն, բայց եթե Քրիստոսին չեն ընդունել, չի ընդունվելու նաև նրանց զոհերը։ Եվ հետաքրքիր մի բան կա, ասենք, հինուխտի օրինակով, եթե հիշում եք Մաթեոս ավետարանում Տերը դա հիշեցնում է, գիտեք, հինուխտում կար տաճար, տաճարում կար սրբության սրահ, սրբության սրահում դրված էր զոհասեղանը, եւ արդեն որ Իսրայելի մեջ հայտնի էր, ասենք, մինչև այդ տաճարի կառուցումը կամ խոհանի կառուցումը, տեսնում ենք զոհասեղաններ, Աստծո մարդիկ կառուցում զոհեր էին անում դրան վրա Աստծուն, բայց երբ որ արդեն հայտնի եղավ, ճանաչվեց Աստծո տաճարը եւ կամ Աստծո խորանը, որտեղ խորանը հետագայում տաճար դարավ, ճանաչվեց եւ նաեւ ուխտը հաստատվեց, եւ այդ ուխտի պայմանը սա էր, որ այդ զոհերն ու զոհաբերությունները, պատարակները պիտի բերվեն եւ այդ զոհասեղանի վրա մատուցվի, այն ժամանակ այն, ոնց որ ասած, զոհն էր ընդունելի Աստծո առաջին, որ այդ սեղանի վրա էր մատուցում, եթե նույն մարդը աներ մեկ ուրիշ տեղ, ոչ այդ սեղանի վրա, նա անարգում էր Աստծո զոհասեղանը, ես չէր ընդունում, անգամ տեղեր կա, որ այդպիսի բան արեցին, ժողովուրդը կիսվեց երկու պետության, երկու մասի, Հուդա եւ Իսրայել, չէ, եւ այդ թագավոր կար, որ վախեցավ, որ կարող է գնան Երուսաղեմ եւ նրան սիրտը դեպի, ասենք, մյուս թագավորի կողմը դառնա, ժողովուրդը իրանից երես թեքի, ինքը վերցրեց, որպեսզի Երուսաղեմ չներ, Սամարիայում ինքը զոհասեղան սարքեց, բանը, եւ ժողովրդին բանարեց, մղեց, որպեսզի ըտեղ զոհերը անեն, եւ դա չարություն դիտվեց Աստծո առաջին, չնայած ինքը ուրիշ Աստծուն չէր ասում զոհ արեք, ասում էր այդ նույն Աստծուն արեք, իրանց ճանաչած Աստծուն, իրանց հայրերի Աստծուն, բայց զոհասեղանը փոխվեց, տեղը փոխվեց, Աստված դա չմեծ չարություն համարեց նրա կողմից, եւ Մաթեոս 23-րդ գլխում Տեր Իսուս Քրիստոսը, երբ որ խոսում է այդ, ասենք, Փարիսեսների այդ օրենքի նախանձավոր մարդկանց, հենց ասած, կուրության մասին, որ նրանք ոնց որ հոգով չեն գնում, այլ կույր, ինչ ասեց, կուզեմ կարդամ ձեզ համար, Մաթեոս 23:18-19, ասում է, եւ ով որ սեղանով երդում անեն, ամի բան չէ, ասում է, դուք այսպիսի բան եք ասում, երդման հետ կապված, ով որ սեղանով երդում անեն, մի բան չէ, բայց ով որ նրա լինող պատարակով երդում անի, պարտական է, այսի նրանց ասասներ, բայց Տերը ինչի մեջ է հանդիման, ասում է, հիմարներ եւ կույրեր, որն է արդյոք ավելի մեծ, պատարակը, թե սեղանը, որ սրբում է պատարակին, այդ արդ սեղանով
երթումանողը նրանով եւ այն բոլոր բաներով է երթումանում, որ նրա վրա է, եւ տաճարով երթումանողը նրանով եւ նրանում բնակվողով է երթումանում։ Ուրեմն այսպես այդտեղ ինչ էր կատարվել այս մարդ նրանց կողմից, նրանք ավելի նրանց համար ավելի գնահատված էր, արժեքավոր էր ու մեծ էր համարվում, որտեղ պիտի երթվեին ավելի գնահատվածով, արժեքավորով, մեծով։ Նրանք ավելի մեծ էին անվանում սեղանի վրա բերված պատարակը։ Ասում էր, եթե զոհասեղանով ասում եք, նրանք այդպես էին ասում, Տերն էլ կրկնում է նրանց խոսքերը։ Եթե զոհասեղանով եք երթվում, ասում եք, զոհասեղանով անենք, դա ոնց որ պատասխանատվություն չի ստեղծում, որտեղ այդ արժեքը չունի։ Բայց երբ որ նրա վրայի պատարակով եք զոհանում, երթվում, ուրեմն պիտի անպայման կատարեք, պատասխանատվություն է ստեղծում, պիտի կատարեք։ Եվ ասում է, հիմարներ, կույրեր, որն է ավելի մեծը, որն է առաջնայինը, որն է երկրորդայինը, գլխավորը եւ բանը, մեկը մյուսին, որն է հաջորդում։ Ասում է, տեսեք, չէ որ սեղանն է սրբում զոհին։ Այսինքն ի՞նչ է դա նշանակում։ Այդ սեղանի պատճառով է այդ բերած պատարակը, այդ նվերը սրբում, այսինքն հատուկ դարձնում, ընդունելի դարձնում, առանձնացնում, աստունելի դարձնում, այդ սեղանն է դարձնում։ Իրոքը տենց էր, եթե այդ նույն գառը մորթեին, զոհաբերեին մեկ ուրիշ սեղանի վրա, դա չէր ընդունվի, բայց որ այդ սեղանի վրա էր, դա ընդունելի էր դառնում Աստծո առաջին։ Այսինքն կարևորված էր հին կտականում, բայց նրանք խորուրդ էին գալիքի, Քրիստոսի, ոնց որ ասած, ստվերն էին, օրինակն էին, որ հարցը ես չի, թե կարելի ասել, կարևորված պահը սա չի, թե դու ինչ ես անում, կամ ինչ ես նվիրաբերում, ինչ գործ ես կատարում, ինչ միջոց ես տալիս նվիրում Աստծուն, հարց է սա, ոնց ես դա անում, ում ձեռով ես անում, որ զոհասեղանով է դա կատարվում։ Եթե Աստծո դրած զոհասեղանի վրա ես քո անձան պատարակը բերում, զոհասեղանը կսրբի պատարակին եւ Աստծո մոտ ընդունելի կդարձնի։ Եթե ուրիշտեղ ուզի եսի մինչեր տրվի, ոչ մի բան չի ընդունվի, Աստծո առաջին հակառակ նույնպես ասում եսի բարկություն ա կուտակել տալիս Աստծո մոտ, որովհետեւ մարդ իր ամբարտավանությունով, հպարտությունով անարգում է Աստծո զոհասեղանը։ Այդպես է։ Այսինքն սա էլ մի հատ խոբանա ցույց է տալիս, որ իրոք մարդը ավելին, գիտեք ինչ, ոչ թե անելու հետևից պիտի վազի, նվիրելու, այլ սենց առաջերտին Քրիստոսով ամեն բան լինի։ Այսօր աշխարհի մեջ շատ բաներ արվում է առանց Քրիստոս, անգամ քրիստոնյաները առանց Քրիստոս, Քրիստոսի ձեռով չի, Քրիստոսի շնորհքով չի, եւ դա ընդունելի չի Աստծո մոտ։ Ուրեմն Աստված Հիսուսին սրա համար մեզ համար ուղարկեց, որպեսզի եւ մեզ ընդունելի դարձնի, ինչպես խոսեցինք, եւ մեր ձեռքից եղած պատարակները մատուցվի Հիսուս Քրիստոսի ձեռովը, Տեր Հիսուսի ձեռովը։ Այս դեպքում ա, որ ասենք, մեր արած գործը, մեր կատարած նվերը, զոհաբերությունը Աստված ընդունում ա, դրանք սրբվում են Քրիստոսով, առանձնանում են եւ հատուկ ընդունելություն են գտնվում Աստծո մոտ։ Իհարկե, ինչպես ասեցինք, հոգով եւ ճշմարտությունով, չէ՞, երկրպակությունը, ընդունելի Աստծուն, Հայրը սա է ուզում ասում էր Տերը Հովանու 4-րդ գլխում։ Ստեղ էլ կարելի ասել, ինչու պիտի հենց Քրիստոսի ձեռքով մատուցվածը լինի ընդունելի Աստծո մոտ, որտեղ նախ, ինչպես ասեցինք, Քրիստոսի անունով է, հանուն Քրիստոսի է, Քրիստոսի պատճառով է, երկրորդն էլ էսա, Քրիստոսի դրած, ոնց որ ասած, ճշմարիտ ճանապարհով, այն ճշմարտությունով, որը հենց Աստծո ճանապարհը, եւ դա ընդունում է Աստված, երբ որ մարդը այդ ճանապարհով է իրան մոտենում եւ իրան նվիրվում կամ իր գործ անում։ Եվ բնականաբար, ասենք, երբ որ հիմա արադառնում ենք արդեն Քրիստոսի, որ այո, Աստված ուղարկեց Քրիստոսին ընդունողները, այդ իրանց զոհն ու պատարակը կարող են մատուցել Քրիստոսի ձեռքով, պարզ է ստեղ արդեն ավելի մեծանում է պատասխանատվությունը այդ գործերի մեջ, նվիրաբերումների մեջ, եթե Քրիստոսով է կատարվում, նրա ձեռքով այդ պատարակը ընդունվում, ապա կարելի ասել կրկնակի պատասխանատվություն առաջանում։ Առաջինը, որ այդ ինչ որ արվում է, պիտի լինի լավագույնով եւ, ասենց ասած, ամենամեծով,
ամենա ամբողջ ոնց որ ուժով, եթե գործ ծառայություն ամբողջ սրտով, եթե մի բան ամենա թանկը, ամենա մեծը, ամենա լավը, ինչու, որովհետև նայեք, նախ այս պատճառով, Աստծո մեծության պատճառով, ո՞մն ես նվիրաբերում, Աստծուն, Աստված ամենամեծն է, հետաքրքիր է, Մաղաքայի մարգարության մեջ հիշում եք, առաջի գլխում, երբ որ Տերը կարելի ասել հանդիմանում է քահանաներին և խոսում է հենց այս հարցով, որ դուք երբ որ բերում եք ինձ ընծանվեր, այնպես բաներ եք բերում, որ դրանով ինձ անարգում եք, այնպիսի ընծա եք բերում, որ ասում է, եթե այդ ընծան քո իշխանին, մի իշխանավոր մարդու, խիա իշխան նշում, չի ասում ամեն մարդու, որտեղ իշխանավորը իրա պատվի, իրա բարձության պատճառով, ոնց որ ասած, այլ վերաբերմունքի արժան է, էլի կարելի ասել, ասում է, քո մի իշխանավորին, որ տանես, արդյոք նա քո ձեռքից կընդունի, այն ինչ որ ինձ ես բերում, կարդամ ձեզ համար, օրինակ, ասում է, ութից կարդամ առաջի գլխի, ասում է, ապա երբ որ կույրը մատուցան մեկ զոհելու վատ չէ, երբ որ մատուցան մեկ կաղը կամ հիվանդը վատ չէ, նրան մեկ քո իշխանին մատուցրու, արդյոք քեզ կհավանե կամ քեզ կընդունե, ասում է Զորաստերը, եւ արդ աղոտ քարեք Աստծո դիմաց, որ մեզ ողորմ է, որ ձեր ձեռքերից եղավ այս, միթե ձեզ կընդունե, ասում է Զորաստերը, եւ խոսում է, ասում է, ոնց որ ասած, անես չի, որ ես ձեր ընծային եմ մնացել, ինձ արժան ինձ մատուցողները միշտ կան, այսինքն ձեր համար է դա, որ դուք շնոր գտնեք Աստծո առաջին, ձեզ օրհնություն լինի, ասում է, որտեղ Արեգակի ելքից մինչև նրա մուտքը մեծ է իմ անունը ազգերի մեջ, և ամենտեղ իմ անունի խունկ և սուրբ ընծա է մատուցվում, որովհետև մեծ է իմ անունը ազգերի մեջ, ասում է Զորաստերը, դու չմատուցեք, մատուցող կա, քո համար ես անում, և շարունակության մեջ այսպիսի բան է ասում, և անիծյալ լինի, 14-րդ խոսն եմ կարդում, անիծյալ լինի խափողը, որ իր հոտի մեջ որձը լինելով ուխտ է դնում և խանգարվածը զոհում տիրոջը, որովհետև ես մեզ թագավոր եմ, ասում է Զորաստերը, և իմ անունը ահարկու է ազգերի մեջ, հենց նրա մեծությունը, թագավոր լինելը, ահարկու լինելը ցուցադրել է, որ նա հատուկ, ոնց որ ասած, վերաբերմունքի արժանի, նրան պատվիր քո ընծաներով, նրան պատվիր քո պատարակներով, նրան արժանի պատարակ բերելով, բայց կարաս անարգես նրան պատարակ տալով, ընծա անելով, անարգես, մարդը Աստծուն է նվիրվում, բայց ոչ ամբողջ սրտով, կարծես թե արժված դրան արժանի չի, բայց Աստծո պատվիրան ասում է, չէ, քո ամբողջ սրտով սիրես քո Տիրոջ, և մնացած բաներ, ինչ որ Տիրոջ համար է, գործ անում, բայց թուլացած, կիսատ պռատ, մատերի արանքով, ձեռի հետ, սրանք էլ ընծաներ են, պատարակներ են, լավ իմացեք, դուք մտածեք, ընծա պատարակ անպայման ես չգիտեմ, մի հատ նվեր պտի անես, մի հատ մի բան պտի տաս, բերանի շրը Եբրայեցի 13-րդ գլխում ասում է, ձեր օրհնության պատարակները ձեր պիտի Աստծուն դավանող բերանի շրթուկների պտուղ, այսինքն այդ աղոտ քնել, որ դեպի Աստված փառաբանություն, ասում է Աստծուն ընդունելի պատարակ է, նույն Եբրայեցի շարունակության մեջ ասում է, կարիքավորներին հասնելը, ողորմություն անելը Տիրոջ պատճառով, Տիրոջանով, էլի Աստծուն անուշահոտ պատարակ է, ստեղ ես է, որ այո, Աստված արժանի է իր մեծության պատճառով ամենաթանկին, ամենամեծին, ամբողջության, լավագույնին, կատարյալին, հակառակ դեպքում Աստված անարգվում է, նախ սա, և երկրորդն էլ Քրիստոսի մեծության պատճառով, Քրիստոսի ձեռով ես տալիս, մի հատ կիսատ պռատը տալիս ես Քրիստոսի ձեռը, սենց պատկերավոր եմ ասում, էլի, կիսատ պռատ մի հատ վատը թերին, առ Քրիստոս տարտուր աս հորը, այսի նվեր իրան, ես պատկերավոր եմ ասում, որ բան եմ, հասկանում եք, այսինքն Քրիստոսն է նաև մեջը խառնված, Քրիստոսն է, նրա ձեռով է քո պատարակը մատուցվում Աստծուն, նրա պատճառով, նրանը որպես լինելով և նրա ձեռքով, նրա մեծությունն էլ այստեղ կարևորված, այսինքն այստեղ և հայև Աստված է անարգում, և Քրիստոսն է, մի որ միշնորդն է, և որի ձեռով այդ բանը արվում է, դրա համար այո, լավագույնը պիտի լինի, լավագույնը պիտի արվի,
հակառակ դեպքում այդ պատարակը թեկուզ մարդը աստծուն ընդունած մարդը կանարգի աստծուն ոչ թե կփառաբանի ռոմացի 12-ի 1-ում ասում է ձեր բանավոր պաշտոնը էսա ձեր կենթանի զոհ պատարակ լինելը աստծուն այսինքն ամբողջական նվիրվելը աստծուն ձեր կյանքը աստծուն նվիրելը նրա համար լինելը կենթանի զոհ նայեք զոհը աստծուն բայց կենթանի եթե զոհում են մեռնում են չէ սպանում են ասում կենթանի զոհ այսինքն ապրելով քո ապրելը նրա համար լինի դու ոնց ասես նրա համար մեռած այսինքն լավ ուրիշ բաների համար ամառած նրա համար մենակ կենթանի եւ ծննդոց 4-ից 3-ի 7 հատվածում հիշում եք զոհ բերեցին երկու անձիկ աբելը եւ կներեք հա աբելն ու կայենը եւ խոսում է թե նրանք ոնց զոհ բերեցին ասում է եւ եղավ որ օրեր անցնելուց վերջը կայենը երկրի պտղիցը տիրոջ ընծա մատուցրեց եւ աբելն էլ մատուցրեց իր ոչխարների անդրանիկներիցը եւ նրանց պարարտներիցը եւ Տերը աբելին եւ նրանց այն մտիկ արավ բայց կայենին եւ նրանց այն մտիկ չարավ Եվ Կայինը շատ բարձացավ ու երեսը կախեց։ Եվ Տերը Կայինին ասաց. Ինչու ես բարկացած, եւ ինչու ես երեսդ կախել։ Չէ՞ որ եթե բարի լինես կբարձրանա, բայց եթե բարի չլինես, մեղքը դրան մոտ պառկած է եւ նա քեզ փափակեզ է փափագում, բայց դու իշխի նրա վրա։ Այստեղ երևում է, էլի, ասենք մոտեցումը։ Բնական է, ամեն մեկի մոտեցումը, ասինքն վերաբերվելը, զո մատուցելը, ինչ մատուցեցին, ոնց մատուցեցին, ինչ ընտրեցին, Եթե գալիս է իրենց գնահատականից, արժևորումից, աստված աստծո մեծությունը ոնց են տեսնում, աստված ոնց է արժևորված իրանց մոտ, եւ տեսնում ենք Աբելը ասում է կրկնակի ընտրություն կատարեց ոչխարների անդրանիկներից ու նրանց պարարտներից, այսինքն անդրանիկները առաջին ծնվածներն էին, առաջի փոր ծնած ոնց որ ասում են, եւ դրանցից ամենալավագույնը կրկնակի ընտրություն։ Կայանի մասին չի ասում։ Չեմ կարծում Աստված աչառություն դներ, օրինակ Կայանն էլ այդպես ընտրություն չկատարեր, Կայանի մասին չխոսվեր դրա մասին։ Հաստատ նենց ինքը ինչ-որ հարմար գտա, վերցրեց, բերեց։ Բայց այդպես չընտրեց, էլի։ Բայց այդ ամեն ընտրությունը գալիս է, գիտեք, նորից ասում, մեր նվերները, որ մենք կատարում ենք, թե խոսքի նվեր, թե գործով, թե որևէ նյութական նվեր, դա գալիս է Աստծո նկատմամբ մեր վերաբերմունքից, մեր հավատքից, մեր արժևորումից, ով Աստված մեզ համար։ Եվ դրանից էլ, ըստ դրանից էլ կգա, թե մենք ոնց կանենք դա։ Եթե Աստված իրոք ամենամեծն է, բարձրն է, թանկ, բարձրն է, թանկն է, նրա աննով եղած ընծաները մեր համար ամենաբարձր, ոնց որ ասած, չափանիշով կլինի։ Եվ ստեղ եթե տեղ կած եբրայց ստղտում ասմա կայ աբելը կայենից հավատքով ավելի լավ ընծամատուցեց։ Հիշում եք եբրայցում տենց է մեկնաբայում։ Հավատքով լավ ընծամատուցեց։ Իսկեն դա հավատքից է գալիս, Աստծո վրա եղած հավատքից, հոգևորությունից է գալիս, որ այն ավելի լավ մատուցեց։ Հավատացեք, ստեղ հարցը միրքը կամ ձեզ երկրի պտուղից, այսինքն հասկանում ես հողագործեր, ինչ որ ստացավ այդ բերեց, էտի չէր, են էլ բաներ, ասենք անասնապայր անասուններից բերեց, անասունը ավելի էր բան գնահատվում արծու մոտ, քան այսինք երկրի այդ պտուղը, չէ, այդենց չէր, բոլորը նրանք նվեր էին բերել, նրանք մեղքերի թողության զոչ են մատուցում կայսի մեջ, որ պտի եսիմ թողության հարց լուծվեր, չէ, նվեր, իրանց ընծաները բերեցին, ամեն մեկ իրանց աշխատանքի պտուղը, ոնց որ իրան գոհանում են Աստծուց փառքես, որ մեզ էս տվել ես, բայց այնի ոնց բերեց, այնի ոնց դրա, այսինքն հավատքից եղած բաներ, նորից եմ ասում, եւ այստեղ տեսնում ենք, որ նաեւ խոսում է հետեւյալի մասին, ասում է, ինչու ես բարկացել, ինչու ես երեսդ կախել, չէ, որ եթե բարի լինես, կբարձրանաս։ Այսինքն ոչ միայն ստեղ այդ լավագույնի հարցներ, այլ նաև այդ ոնց որ վիճակի հարցն է, էլի շատ կարևորված։ Մենք օրինակի համար աղոտներ ենք անում, աղոտքի ծառայություններ ունենք,
Լավ, որ մարդը ուզում է հոգս քաշի, այսինքն դա էլ ծառայություն է, դա էլ ինչ որտեղ, այո, նաև հանուն Աստծո եւ Աստծո կամքի անմատը, Աստծո հրամանին ազատվելով է։ Բայց նաև մարդը պիտի մտածի ոչ միայն իր զոհը մատուցելու, այլ ոնց է այդ զոհը մատուցում։ Եթե մեղքի մեջ է, աննազանդության մեջ է, ոնց որ ստեղ ասեմ, բարի չի, չի բարձրան, ասում է, եթե բարի լիներ, ինչ, կբարձրանար։ Տեղ կասում է, չէ, ձեր սուրբ ձեռքեր բարձրացրեք Աստծո առաջին։ Լավ է, որ ուզում է իր զոհը մատուցի Աստծուն, բայց ընես մատուցի, որ բարձրանա։ Ոնց ասի, դե Հիսուսին ընդունած եմ, ճիշտ է, բայց նաև, ոնց որ ասած, խախտել ես, մնում ես խախտած, բարկության, բարկացրել ես, մնում ես այդ բարկացնելու վիճակի մեջ, ի՞նչ կարևոր է։ Այստեղ ասում է, եթե բարի լինես, կբարձրանաս։ Հետաբար ուղիղ սրտով, բարի սրտով, ոնց որ ասած, այստեղ էս էլ է կարևոր։ Տեղ կա Մաղաքեի բանը, Առաջի թագավորած 5:21-22-ում, երբ որ Սավուղը, հիշում եք, գնաց Աստծո հրամանով, որ համաղեկին կոտորի, և հրամանը այսպիսին էր, որ չխնայի ոչ մեկին, ոչ մարդ, ոչ անասուն, ինքը գնաց խնայեց, պարարտներ, պարարտ անասուններից բերեց, երբ որ Սամվելը հանդիմանում էր, ասեց, այս պարարտները բերել ենք, որ մեր Տեր Աստծուն ինչ անենք, զոհ անենք, նվեր անենք։ Աստված էլ պիտի այդ պարարտներով կշտանար, էլի, Աստված էլ մարդ էր, պարարտ բան պիտի ուտի, Իսահակ ասում է, Եսավի բաներից ուտում էր, չէ, որսից ուտում էր, ասես գնա որսարա, ուտեմ, կշտանամ, հոգիս բանանի քեզ օրհնեմ, Աստված էլ չի, որ պիտի ուտցնես, որ ինքը քեզ օրհնի։ Բայց իրանք ինքը հետ էր ասում, կարծես թե լավ բաները բերել եմ, որպեսզի Աստծո համար զոհ անեմ։ Բայց Տիրոջ խոսք էս էր, ո՞մն ա պետք քո զոհը, Սամվելն էս ասեց, հնազանդությունը զոհից ավելի կարևոր, ավելի թանկ է, ավելի մեծ բան է, աննազանդությամբ զոհ անելը չի ընդունվում, ես չընդունվեց էլ, նորմալ չխոստովանեց, և զրկվեց ամեն ինչից Սավուղը, գիտեք, թեկուս ինքը այդ մտքով էր բերել, չէր բերել տաներ իրան հարստացներ, կամ ես չգիտեմ ինչ է, բերել էր Աստծո համար ուզում էր նվեր աներ, հնայեց, որպիսի լավն են, ափսոս ախի կոտոր են, բերեմ իմ Աստծուն զոհ կանեմ, բայց չընդունվեց, հնազանդությունը զոհից ավելի մեծ է, և ասում է, ապստամբությունը կախարդության մեղքի նման է, այնպես որ ժողովուրդ ջան, հնազանդությունով պիտի այդ զոհը լինի, հնազանդության մեջ, ոնց ոստեղ ասեմ, բարի սրտով պիտի լինի, որ բարձրանա, բարի սրտով չեղավ, չի բարձրանա, այդպես է, իսկին սա էլ է կարևոր, և ասենք, տեղ կա Տեր Իսուս Քրիստոսը հանդիմանում էր մարդկանց, հիշում եք, օրինակ, դա Մարկոսի 7-ում էլ ասում, ուրիշ ավետանում էլ կա, որ վերցել էին մարդիկ, իբր թե նվիրելու, պատարականելու մի հատ նոր ճանապարհ էին գտել, վերցնում էին, ասում է, Տիրոջ խոսքը ասում է, ծնողիդ պատվիր, չեք հո ունեցածիցը, պատվել, այսինքն նրա համար կարիքը հոգսը, հենց նյութական նաև կարիքը հոգսը հոգա հո ունեցածիցը նորավեցին, բայց իրանք ասել են, եթե հետի 10 պատարակ Աստծուն, ազատ ես, էլ ծնողիդ կարաշ չպատվես, և իրանց թվում է, թե իրանք մեծ բան են արել, իրանք դրանով իբր թե շատ սիրում են Աստծուն և այն աստիճան, որ պատրաստ իր ծնողի բաժինել Աստծուն տալ, բայց Տերը նրանց հանդիմանում էր, որ դուք սրանով Աստծո պատվիրանը անելու արգելք եք դրել, մարդիկ իրենց ծնողի համար պատվիրված պատվիրանով խնամք չեն տանում ձեր հնարած պատվիրանների պատճառով, և այդ զոհը հաստատ չէր ընդունվում, հակառակը դա անեծք էր դառնում նրանց համար, ոչ թե օրհնություն, ինչու, որովհետև խախտվում էր Աստծո դրած կարգը, բանը, օրենքը, ծնողի հետ կապված օրենքը, իբր թե Աստծուն է տալիս, ինչ եմ ուզում ասեմ, այո, տեսնում ենք, որ այդպես է, և Տերը կամենում է, որպեսզի այո, իր ձեռով, եթե մատուցվում է այդ պատարակները, ապա այդ պատարակների մատուցումը, պատարակները լինեն նախ արժանի
ոնց որ արժանի պատարակներ, ինչպես ասեցինք, ամբողջ սիրտ, ամբողջ ուժ, ամբողջ զորություն, ամենաթանկ, ամենամեծ, ամենաբարձր, հենց Աստծո պատճառով, որ նա այդպիսին է արժանի, եւ Քրիստոսի պատճառով, որի ձեռով ես մատուցում, նա ոնց որ խառնված է դրան, նրանով ես ուզում մատ, բայց եթե Քրիստոսով պիտի իհարկե արժանին կմատուցես, Քրիստոսը իր ամենաթանկը ինչ արեց, Աստծո համար զոհ պատարակ է գրված, կարդացինք եղավ, եթես մեզ համար է, բայց Աստծուն նվիրաբերվեց, հենց բնական է, եթե մարդը խախտում է, ուրեմն Քրիստոսի ձեռով չի հետ, Քրիստոսի ձեռով Աստծուն արժանին կլինի, եւ երկրորդը վիճակն է շատ կարևորը, եւ նաեւ հիշեցնեմ, որ Քրիստոսը այն անձը եղավ, որ իրոք մարդը ոչ միայն ընդունվեց Աստծո մոտ, այլ նաեւ Աստծո բարձրացավ, մարդը բարձրանում է, այսինքն Քրիստոսի ընդունելու պատճառով դառնում է, ոնց որ ասած, բարձր Աստծո առաջին, Աստծո աչքին, եւ տեսնում ենք, մարդիկ կային, որոնք Քրիստոսին վերաբերվեցին սխալ, չընդունեցին, հակառակվեցին, անարգեցին, նրանք կորցրեցին իրենց դիրքը Աստծո առաջին, եթե նրանք քահանաներ էին, նրանք հոգևորականներ էին, դպիրներ էին եւ այլը, նրանք, որ ասենք, ճանաչված էին որպես Աստծուն եւ բարձր, ոնց որ Աստծո ծառաներ, նրանք ոչինչի նման եղան, Ղուկաս 11-րդ գլխում, հետաքրքիր ձևով բանը, 44-րդ խոսքում, Տեր անվանած, ասում է, դուք նման եք ինչերի, անհայտ գերեզմանների, որ մարդիկ վրով գնում գալիս են ու չգիտեն, որ գերեզման, այդքամ անհայտ եք, այդքամ կորած եք, այդ մարդկանց ասես, որոնք իրականության մեջ, որ եթե Տերը չասի, կարող է շատեր ասեն, օ, շատ մեծ մարդիկ են, բայց ինչի համար այդքամ, ոնց որ ասած, ոչինչ դառան, ցածրացան, Քրիստոսի նկատմամբ սխալ վերաբերմունք ունենալով, հակառակվելով, չարություն անելով, բայց մարդիկ էին, որ օրինակ առաքյալները, զեկնորսներ, ինչ-որ մասնագիտության, որ երևելի չէին, հայտնի չէին, այս Քրիստոսի պատճառով բարձրացան Աստծո թագավորության մեջ, ասում է, կնստեք իմ 12 աթոռների վրա, եւ դա Իսրայելի ինչ 12 ցեղերին կդատեք, քահանաներ կդառնաք, թագավորներ կդառնաք, Հիսուսի թագավորությունը կոչվում է քահանաների թագավորություն, այսինքն այդ թագավորները նաեւ քահանաներն են, հոգեվոր դա է թագավորությունը, աշխարհիկ չի, այսպես կարելի ասել, եւ այլը, բարձր անուն պատիվ, ուրեմն սիրոք, փառք Աստուն Հիսուս Քրիստոսի համար, այս անունի համար, որ մեզ տրվեցավ, որով մենք ընդունվեցինք, որ մենք բարկության տակ էինք, սենց մեր չարություններով, սենց իջած, ցածրացած, ոչինչի նման, եւ մեզ դատաստան ու պատիժներ սպասում, ընդունվեցինք հոր մոտ, Աստծո մոտ, նրա կողմից ընդունելի մարդ դառանք, ընդունելի եղավ մեր գործերը, Քրիստոսի ձեռով, որ մատուցվում է մեր պատարակները, եւ բարձացան Քրիստոսով, Աստված օրհնի մեզ, որ մենք, այո, գնահատենք Տիրոջ կատարած գործը, ուրախանանք Տիրոջով, փառավորենք, եւ իրոք մեր պատարակները, որ մատուցում ենք, լինի Քրիստոս Հիսուսի ձեռով, որ լինի Աստծուն ընդունելի, մնացած թեկուս քրիստոնյա ես, եթե պատարակ ես մատուցում Քրիստոսի ձեռով չի, Քրիստոսի կամքի պես չի, Քրիստոսի խոսքի պես չի, Քրիստոսի ճշմարտության պես չի, ասացի նման չի, քո հնարած ձևով չի ընդունվելու այդ պատարակը երկնքում, աղոթքանք։